կողմը գիտեք տարբեր մոտեցում եւ հայկական կողմը բացարձակ տարբեր ընկալումներ ունեն ընդհանրապես քաղաքացիական բնակչության նկատմամբ կատարվող հանցագործությունների վերաբերյալ, ռազմական հանցագործությունների վերաբերյալ եւ այլն, եւ մենք ուղղակի պարտավոր ենք միջազգային հանրությանը տեղյակ պահել եւ արձանագրված փաստերի միջոցով տեղյակ պահել այս ամենի վերաբերյալ, եւ կարծում եմ, որ այս նախագիծը 4 լեզվով, չէ՞, եթե չեմ սխալվում, թարգման 5 լեզվով արդեն, եւ դիվանագիտական խողովակներով եւ համացանցի միջոցով հասանելի կլինի միջազգային հանրությանը, ցանկալի կլիներ, որ սա հասանելի լիներ նաեւ Ադրբեջանի հանրությանը, բայց մենք այստեղ ավաղ պետք է արձանագրենք, որ մենք գործ ունենք ամբողջությամբ տոտալիտար եւ փակ տեղեկատվական համակարգի հետ, որում այս վերջին օրերս նույնիսկ արգելապակված է ռազմինֆո մեր կայքի եւ հանրային ռադիոյի մուտքը, կայքերը հնարավոր չէ բացել, այդ թվում հանրային ռադիոյի ադրբեջանական ծառայության, որպեսզի հանրությունը այլընտրանք չունենա եւ սնվի բացառապես ադրբեջանական այս քարոշչական հիստերիայի նյութերով, որը ինչպես արդեն այսօր ասված, պատրաստված են առավել մեծ ցինիզմով, իհարկե մեծամասնությամբ կրկին կեղծ, այդ թվում այդ կարծես թե կամ ենթադրաբար զողված երեխայի պատկերով, որը պարզվում է, որ 3 տարվա պատկեր է եւ բացարձակ այլ կայքից վերցված, եւ այդ տեղեկատվությունը գոնե մեզ, մեր հանրությանը հասանելի է։ Լավ կլինի իհարկե, որ լրագրողական հանրությունն ակտիվ հետեւի այդ